Վրաստան կատարած այցից հետո հոկտեմբերի 2-ին Հռոմի Ֆրանցիսկոս Պապը 10 ժամանոց այցով մեկնել է Ադրբեջան, տեղի բազմակրոն հասարակությանը ոգեշնչելու նպատակով։ Ֆրանցիսկոս Պապը Ադրբեջանում հանդիպել է բոլոր հիմնական կրոնների առաջնորդների հետ, այնուհետև մամլոասուլիս է ունեցել երկրի նախագահ Իլհամ Ալիևի հետ, որի ժամանակ նրանք անդրադարձել են Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը։ Ադրբեջանի, Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև առկա հակամարտությունը, ինչպես մյուս բոլոր հակամարտությունները, պետք է լուծվեն ինքնիշխանության և երկրների տարածքային ամբողջականության շրջանակներում։ Հռոմի Պապը կոչ է արել Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը խաղաղ ճանապարհով լուծելու նոր փուլ սկսել։ Հույս ունեմ, որ միջազգային համայնքը ի վիճակի կլինի առանց ձախողվելու առաջարկել անհրաժեշտ օգնություն։ Միևնույն ժամանակ տարածաշրջանում կայուն խաղաղության նոր շրջան սկսելու համար բոլորին կոչ եմ անում լուծման հասնելու նպատակով բաց չթողնել ոչ մի հնարավորություն։ Հիշեցնենք, որ Կովկասյան տարածաշրջանում խաղաղության կոչ անելու նպատակով իր շրջագայության շրջանակներում Հռոմի Ֆրանցիսկոս Պապը 3 ամիս առաջ այցելել էր նաև Հայաստան։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։